Գալիցեմ։ Ես որպեսի ընդհանուր նույնը չկրկնեմ, ինչ որ պարոն նախարարը ասաց, որ ես համաձայնեմ, անդրադառնամ որոշ հարցերից, հա, բացված թեմաներին, հա, ճգնաժամի մասով։ Ես հիմա ուզում եմ հարց տամ 2015 թվականին կառավարության և, ասենք, այն ժամանակ ազգային ժողովում կար ճգնաժամ, թե չկար ճգնաժամ։ Կառավարությունում կար ճգնաժամ, թե չկար ճգնաժամ։ Ձեր տված սահմանում չկար ճգնաժամ, բայց ոնց որ թե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այլ կարծիքի էր։ Եվ եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք ճգնաժամը արձանագրում ենք մենակ այն ժամանակ, երբ որ կոնկրետ կառույցում թղթեր չեն տպվում, ինչ որ տեքստով տակնել ստորագրություն ու կնիք չի դրվում, ուրեմն հա, չունենք ճգնաժամ, բայց եթե մենք այդ ֆորմալիստական մոտեցումից գնում ենք դեպի բովանդակային, թե ինչ կամքով, ինչ լեգիտիմությամբ, ինչ բովանդակությամբ են այդ տեքստերը դուրս գալիս, ստորագրվում, կնքվում և հրապարակվում, այս առումով միանշանակ կա ճգնաժամ։ Եվ եթե ընդդիմադիր մի ֆրակցիայի ներկայացուցիչի կողմից, որ դեմ քվարկել օրինակ սահմանադրական դատարանին ուղարկված դիմումին, ես հասկանում եմ դիրքորոշումը, ապա մյուս ֆրակցիայի ներկայացուցիչը չեմ հասկանում, այն պարագայում, երբ որ սահմանադրական դատարանը ոչ միայն ուղակի կոնկրետ դեպքում իր համաձայնությունը հայտնեց, այլ ըստեյության հավակնեց ազգային ժողովից լիազորություն խլելուն, այսպես ասեմ, որը հիմք ընդհանրապես չուներ, այսինքն երբ որ դուք ասում եք վերահսկողության մասին կամ խոսում եք ընդհանուր իրավարության դատարանների մասին, այո, միանշանակ ընդհանուր իրավարության դատարանների նկատմամբ միգուցե վստահությունը ավելի ցածր է եւ դրա օբյեկտիվ պատճառները կան, բայց ընդհանուր իրավարության դատարանների դատավորների նկատմամբ կա կարգապահական գործընթաց, կա վերադասացիան, ի վերջո ամենակարևորը իրենց մասնավոր ցանկացած ոչ հիմնավոր որոշումը միշտ չի կամ ավելի հաճախ ամենայն հարգանքով առանցին քաղաքացիների շահերին, բայց իրենց շահերին մասնավոր շահերի ոտնահարում է, բայց ոչ ամբողջ պետությանը տուրբուլենտ իրավիճակում հայտնվելու ռիսկա պարունակում։ Այսինքն պետք է նայել ոչ միայն այդ վստահության մակարդակը տենց մեխանիկորեն, այլ այդ անվստահության հետևանքը ինչ կարող է լինել ամենայն հարգանքով ընդհանուր իրավության բոլոր դատավորների նկատմամբ, բայց սահմանադրական դատարանի նկատմամբ անվստահությունը տոկոսներով զուտ մաթեմատիկական երբեք չի կարելի համեմատել առանձին ընդհանուր իրավության դատարանի կամ առանձին դատավորի նկատմամբ անվստահության, որտեղ իրենց սխալ գործունեության հետևանքները շատ տարբեր են, էլի մեղմ ասած շատ տարբեր են։ Եվ երբ որ մենք խոսում ենք ես էլ ամենայն հարգանքով իրականում այլ վերաբերմունք չեմ էլ կարող ունենալ, որովհետև բոլոր մեր խոսակցությունները զուտ ինստիտուցիոնալ տրամաբանության մեջ են, առավել ևս, որ սահմանադրական դատավորների ներկայիս կազմում ունեմ կան անձին, ովքեր եղել են իմ դասախոսները և որոնցից ես շատ գիտելիքներ եմ ստացել և իրենց նկատմամբ այլ վերաբերմունք, քան հարգանք ունենալ չեմ կարող, բայց եկեք մի հատ հասկանանք այդ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները և մասնավորապես սահմանադրական դատարանին վերաբերող հատվածը ինչի մասին էր հենց հանձնաժողովի հիմնավորումներից, էլ չեմ ասում, որ այդ հիմնավորումների հեղինակներից մեկը ամենայն հարգանքով էլի որպես անձի նկատմամբ պատճառ դարձավ այդ մեխանիզմի կյանքի չգործման։ Ինչ է նշվում, նախագիծը սահմանափակում է սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարման ժամկետը 12 տարով։ Նման ժամկետային սահմանափակումը բնորոշ է եվրոպական բազմաթիվ երկրների։ Պաշտոնավարման ժամկետի սահմանափակումն առանց վերընտրվելու հնարավորության առավել նպաստում է սահմանադրական դատարանի դատավորների անկախության ամրապնդմանը։ Միևնույն ժամանակ հնարավոր դարձնելով սերնդափոխություն և գաղափարական փոփոխություններ։ Եթե սովորական դատարաններում բացառության բարձագույն ազյալների դատավորների պաշտոնավարումը մինչև կեսաթոշակային տարիքը լրանալն անկախության և անփոփոխելիության կարևորագույն բաղադրիչներից է, ապա բարձագույն դատարաններում պաշտոնավարող դատավորների փոփոխությունը կարող է էապես նպաստել արդարադատության արդյունավետությանը, ինչպես նաև ավելի ցածր ազյալների դատավորների համար ստեղծում է առաջխաղացման լրջագույն հեռանկարներ, խթանելով այդ դատավորների միջև առողջ մրցակցությունը։ Ըստ նախագծի համապատասխան մասի սահմանադրական դատարանի նախագահ և փոխնախագահն ընտրվում են սահմանադրական դատարանի դատավորների կողմից, դա հնարավորություն է տալիս տարբեր դատավորների պաշտոնավարելու որպես դատարանի նախագահ և կանխում է դատարանի նախագահի գերակայությունն այլ դատավորների հանդեպ։ Որպես դատարանի նախագահ պաշտոնավարելու հնարավորությունը հավելյալ խրախուսման հնարավորություն է ստեղծում դատավորների համար։
Եվ այսքան տեքստ գրելուց հետո այն պարագայում, երբ որ հավանության արժանացավ ըստ էության գոնե այդ քաղաքական թիմի կողմից, մի հատ ուզում եմ մի դրվակ հիշել, կհիշեք մի հատ ինտերնետում ժամանակին սենց զվարճալի հարցազրույցեր, որ սենց երկար տեքստեր վերջում հետևում էր, ասում էր, բայց պետք չի։ Հիմա այդ նույն տպավորությունն է իմ ստացում, գրվեց շատ սիրուն, շատ ճիշտ մոդելով արժեքների վկայակոչմամբ, հետո մի վարկյանում խաչ քաշվեց այս ամբողջի վրա, եւ ըստ էության այս բոլոր երաշխիքները եւ առողջ տրամադրությունը այսօր արկախված է, եւ ինչպես նախարարը նշեց, ըստ էության մեծ առիթը, որ երբևիցե այս ամենը չի կյանքի չի կոչվի։ Եվ ի վերջո այն պնդմանը, որ այս ամենը հետապնդումա նպատակ, որպեսզի իշխանությունը իր համար ցանկալի կադրերի տեսնի, իր համար անցանկալի կադրերից ազատվի եւ ցանկալի կադրերի տեսնի։ Ճշմարտություն կա այս խոսքերում մի պայմանով. Եթե որպես անցանկալի կադր մենք դիտում ենք պարզապես լեգիտիմություն չունեցող անձանց եւ ոչ անկախ անձանց, դատական իշխանությունը սահմանադրական դատարանում այս դեպքում չներկայացնելը եւ բոլորից անկախ ներկայացուցիչներ այնտեղ ունենալը, այո, այս առումով անցանկալին դեպի ցանկալի փոփոխելու միտում կա, ես չեմ վիճում։ Եվ եթե ի նկատի ունենք սուբյեկտիվ մոտեցում այս հարցով, ես ուզում եմ մի հարց տալ։ Այս ընթացքում այս ազգային ժողովի կողմից ձևավորվելա տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, որի դեպքում ընդդիմությանը տրվել է հնարավորություն իր թեկնածուին առաջադրել դեֆակտո եւ ընտրություն կատարել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարող է ինչ-որ մի ընդդիմադիր գործից ու ինչ-որ մեկը ձեռը դնել խղճին եւ ասել, որ այս դեպքում մեր կողմից դրսեւորվել է սեփական կադրերին եւ սեփական ուրեմն մեր կողմից վերահսկելի կադրերի առաջ տանելու քաղաքականություն։ Եթե այտենց էլ, բայց ինչի՞ կողմ քվեարկում այդ տեխնացուներին այդ մարմիններում։ Եթե այդպես չի, մի հատ բացատրեք, հասկանանք ինչի՞ց եք վերցրել, որ պետքա այդ մարմինների դեպքում, որոնք ոչ պակաս կարևոր մարմիններ են, որթե գրվի անկախ մարդկանց առաջադրման քաղաքականություն, այն համանդրական դատարանի դեպքում դրվի խնդիր, որ անպայման պետք է լինեն վերահսկելի կադրեր։ Մի հատ այս տրամաբանությունը բացատրեք, ես ուզում եմ հասկանամ, էլ։ Նշվածը հաշվի առնելով, ռետորական են հարցերը, պարոն Սիմոնյան։ Վերանշալը հաշվի առնելով եւ նպատակները հաշվի առնելով, ես կարծում եմ, որ այս նախագիծը, այո, դրա կյանքի կոչումը եւս մեկ հնարավորություն է անցնցում համանդրական դատարանի դատանում ստեղծված բովանդակային ճգնաժամը վերացնելու եւ հորդորում եմ բոլորին կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի բան գիտեի, չէ՞ որ չէր հարագից զեկուցող լինի։ Պարոն Պետրոսյան, խնդրեմ, այլ հարցեր կարծես չի։ Չէ՞, սի հարցերն ա դեռ, հարցերն ա։ Հարգելի գործընկեր, գիտեմ ինչ անեմ, ընդ միջում այդ արա մեզ էմոցիոնալ ֆոնը մի քիչ ինչնի թե։ Չկան էլ ընդ միջում էլ ես էմոցիոնալ ֆոնը չի նմազելու։ Այո, այո, պարոն Արուքյանը մեզ միացավ։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ իսկապես առավել քան լրջորեն վերաբերենք մեր բոլոր հայտարարություններին։ Հիմա դուք որ ասում եք, լեգիտին չի, վստահություն չունի։ Ես հարց եմ տալ, որտեղ անվստահությունը չպետք է եւ չի կարող լինել ապրիորի, այսինքն փորձից կատարված։ Հիմա խնդրում եմ պատասխանեք կոնկրետ 2018 թվականի այդ հետարվարի 9-ից հետո, եթե չեմ սխալվում, 7-րդ գլուխը ուժի մեջ մտնելուց հետո, կոնկրետ համանրական դատարանը ինչ որոշում է կայացրել, որը ըստ ձեզ չի վայելում հանրության վստահությունը։ Պարոն Պետրոս, ես կարամ պատասխանեմ։ Ինձնում ինձնում բոլորը մի հուշեք, պարոն Վարդանյան, հետ ասում։ Կոնկրետ ո՞ր գործով, այդ ո՞ր որոշումը, այդ ինչ հիմնավորումներ ա ունեցել, որ չի վայելում հանրության վստահությունը, դրա համար ուզում եք ազատվել այդ որոշումը կայացրած դատավորներից։ Պարոն Պետրոսյան, ես ձեր հարցին վերջում պատասխանեմ, իսկ սկզբանե պատասխանեմ ձեր հարցում առնակվող պնդումներին։ Ուրեմն մեկը մեկ անգամ եւս ասում եմ, նախագիծը չի հետապնդում նպատակ, որովհետեւ է անձից ազատվելու։ Եվ երբ որ դուք ասում եք, թե որ որոշումն է, ես որպես ազգային ժողովի պատգամավոր չեմ վայելում վստահություն կամ անվստահություն եւ ժողովուրդը առանձին որոշումների խոսքը մարմնի նկատմամբ վստահության, արկայության կամ բացակայության մասին է։ Եվ երբ որ սկզբնական
ֆունդամենտալ անվստահություն կա որևիցե մարմնի նկատմամբ, պրոբլեմը հենց այնտեղ է, որ անգամ ամենագրագետ, ամենահիմնավոր որոշումների արկայության պարագայում դրանց կատարում եւ դրանց որպես ուղենիշ ընդունում հանրության կողմից ակնկալել չի կարելի, որտեղ աղբյուրը, որից այդ որոշումները գալիս են, ի սկզբանե անվստահելի է։ Իսկ եթե դուք հարցնում եք, իսկ որն է այդ անվստահության պատճառը, մինչ այժմ բազմաթիվ անգամ դրա մասին նշվել է, եւ եթե կոնկրետ որոշում եք ուզում, կոնկրետ որոշման մասով ես մեկնաբանություններ տվել եմ, եւ երբ որ դուք ասում եք ճգնաժամ արկա է, թե չէ, ուզում եմ մի հարցի պատասխանեք, եթե կարելի է։ Երբ որ սամանդրական դատարանը լինելով ապա քաղաքական մարմին, իր որոշման ձևաչափ կատարումը քաղաքական շեշտադրումներ, առաջ պատասխանումը մի օրակարգի, որը զուտ քաղաքական է, երբ որ այդ մարմնի ղեկավարը անում է քաղաքական հայտարարություններ եւ ըստ էության վայելում է մյուս անդամների լրրելային համաձայնությունը, որտեղ ոչ մեկ թե քաղաքապահական վարույթի տեսքով, թե հայտարարության մակարդակով դա չի, դրա վերաբերյալ այլ կարծիք չի արտահայտում։ Սա նորմալ իրավիճակ է, սա ճգնաժամի առկայությունն է, թե առկայություն չի, երբ որ սամանդրական դատարան ունենք, որը ըստ էության քաղաքական հայտարարություններ է կատարում եւ քաղաքական պոլեմիկայի մեջ է մտնում։ Ես ակնարկի իրավունքից օգտվելով ասեմ, ուրեմն նախ դուք իմ հարցին չպատասխանեցիք, կոնկրետ ինչ որոշում ունի սամանդրական դատարանը, որը փաստորեն չի վայելում հանրության վստահությունը։ Երկրորդ, այդ որ ասում եք քաղաքական մարմինը առաջին հերթին հենց ձեր պաշտոնյալ Վահե Գրիգորյանն ասեց, որ սամանդրական դատարանի ընտրությունը անդամի դա քաղաքական ընտրություն է։ Էս ու՞մ եք եկել, էս ինչ եք ասում։ Էս ձեր կարծիքով մենք հիշողություն չունենք, թե հավի հիշողություն ունենք, հարգելի պարոն Գրիգորյան։ Էդ դուք էիք ասում առաջին ամբիոնից, ասում եք սա քաղաքական ընտրություն է։ Առաջին փոխվարչապետի մակարդակով ասել, որ սամանդրական դատարանի խնդիրը քաղաքական իմաստ ունի։ Էս ու՞մ եք եկել, ինչ եք ասում։ Եվ հետո որտեղ ասում եք ամենայն հարգանքով դատավորների հանդեպ, բայց որ այդքան հարգանք ունեիք դատավորների հանդեպ, անձամբ դուք բանչի չդատապարտեցիք դատավորներին վնգստացող ասելու հայտարարությունը։ Ու այստեղ աչք պարարության տեղ չի, հարգելով ձեզ, բայց խնդրում եմ եկեք իսկապես չշեղվենք ճշմարտությունից։ Եվ ով իրականում ինչ մտածում է, դա ասի, հերիք արդեն։ Պարոն Պետրոսյան, արձագանքի խնդրեմ։ Պարոն Պետրոսյան, նորից եմ ասում, հանրությունը Պարոն Պետրոսյան, ես քրիստոսյան չեմ, դուք էլ իմ դասախոսը չեք, որ ասեք ես ինչպես ձեր հարցին պատասխանեմ։ Շատ բարի, եղավ, ես ներուժ եմ խնդրում, ես ներուժ եմ խնդրում, մեկ վարկյան խնդրում եմ, պարոն Պետրոսյան, պարոն Գրիգորյան, ես մի քանի անգամ, կոնկրետ հարցին ես եմ գտնում նպատակարմար, ոնց պատասխանեմ, ես մի անգամ խնդրել եմ, եվ ասել եմ, որ ամեն ինչ կարելի հանդուրժել, որտեղ մենք գործունեն քաղաքական դիսկուրսի հետ, բայց որևից է եղանակով վիրավորան կամ համարական, որևից է մեկին, ես պարոն Պետրոսյան, ես համարում եմ, եթե դուք իմ ուսանողը լինեիք, դուք այստեղ չէիք հայտնի արտահայտություն որպես վիրավորական, ես համարում եմ դա որպես վիրավորական, եթե մենք չվերադառնանք կարուցողական հուն, պարոն Պետրոսյան, ես ձեզ եթե չվերադառնանք կարուցողական հուն, ես իբաց դայլիա ես Անդրեմ, արձագանքեք պարոն Գրիգորյան, բայց եւս մեկ անգամ խնդրում եմ, չեմ հանդուրժելու, որովհետեւ ես տեսակի վիրավորանք, որովհետեւ ես մեկի կողմից, որովհետեւ ես մեկի նկատմամբ եւ վերջ։ Պարոն Պետրոսյան, իմ ասածը վերաբերում է նրան, որ ես ձեր հարցերին պատասխանում եմ, նենց ոնց որ պատակարմար եմ գտնում, դուք էլ գտնում եք, դա բավարար է թե բավարար չի, դա ձեր տիրույթում է, մեկ իմ տիրույթում է, դա իմ ասածը ընդամենը։ Հարությունը վստահություն ունենում կամ չունենում մարմնի նկատմամբ, ոչ թե առանձին որոշումների նկատմամբ։ Այդ առումով ես գտնում եմ, որ ձեր հարցի սկզբանը, որ ասեք, որ որոշումն է, եթե ես անգամ ասեմ, դա որևիցե տրամաբանություն չունի, այսինքն մեր քննարկման շրջանակներում։ Ինչ վերաբերում է պարոն Գրիգորյանի ին վստահորդ լինելուն, ես ունեցել եմ վստահորդներ, երբ որ աշխատել եմ փաստաբան, որպես ազգային ժողովի պատգամավոր չունեմ որևիցե վստահորդ։ Եվ պարոն Գրիգորյանի մի շարք հայտարարությունների վերաբերյալ իմ անհամաձայնությունը կամ մի շարք հանգամանքների վերաբերյալ համաձայնությունը նախկինում հայտնել եմ։ Եվ երբ որ խոսքը գնում է քաղաքական գործընթացների մասին, խնդրում եմ տարբերակեք ընդհանուր քաղաքական պրոցեսները նեղանձնային քաղաքական շահերի սպասարկումից։ Երբ որ խոսվում է, այսինքն բառերը ունենում են տարբեր ինտերպրետացիաներ, այո, սամանդրական դատանի դատավորի ընտրությունը դա քաղաքական գործընթաց է, որպես երկրի քաղաքականության դրսևորման որոշակի էլեմենտ, բայց դա քաղաքական նեղանձնական շահերի
դրսևորման գործընթաց չի եւ քաղաքական լինելու չլինելու առումով ես նախկինում մասնավորապես համանդրական դատան ուղարկվող դիումի շրջանակներում հարցերին պատասխանելից առիթ ունեցել եմ անդրադառնամ պարոն Տիգրան Ուլիխանյանի հարցին ի պատասխան մեր ֆրակցիայի ներկայացուցիչ։ Եթե ձեզ այդքան հետաքրքիր է, կարող եք մեկ անգամ եւս բացել նայել, այնտեղ ավելի մանրամասն մեկնաբանություն տալիս եմ։ Դե եթե հետաքրքիր է, շնորհակալություն։